Ալմազի դեպետ համայնքնես մարդ կենտրոնի կառուցման շինաշխատանքներն են ընթանում Հայաստանի Մանուկներ հիմնադրամի ֆինանսավորմամբ տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնի կառուցման նպատակով ներդրվելու ավելի քան 3 միլիոն դրամ։ Հիմնադրամի գործադիր տնօրեն Անուշ Եդիգարյանը կառավարության ղեկավարին ծանոթացնում է Smart-ի հեռանկարներին, հարված ու արվելիք ծրագրերից խոսում։ Կենտրոնն ուղղված է լինելու մարզում ինովացիոն ենթակառուցվածքների զարգացմանը նորագույն տեխնոլոգիաների մշակմանը, որոնք ներդրվեն արդյունաբերության տարբեր ճյուղերում։ Առաջի փուլը շինարարության ավարտի նախատեսվում է նոյեմբեր ամսին, նոյեմբերին կավարտվի։ Նախատեսվում է տեխնոլոգիական կենտրոնում կիրառել, այս smart կենտրոնում կիրառել նորագույն տեխնոլոգիաները, այսինքն արևային էներգետիկան օգտագործել որպես այլընտրանքային էներգետիկայի աղբյուր, վերամշակման որոշակի բան, այսինքն նորագույն տեխնոլոգիաներով իրենց կոմունալ սպասարկման հարցերը կարող են այդ երկրորդ փուլում արդեն այդ զարգացման ծրագրերը իրականացվեն զուտ այս կենտրոնի սպասարկման, բայց շինարարությունը նախատեսում է ավարտել նոյեմբեր ամսին։ Կառավարության ղեկավարի հաջորդ կանգառը Թումանյան համայնքն է քաղաքապետանի խորհրդակցությունների նորաստեղծ Smart սենյակում, որը ևս հիմնանորոգվել է Մանուկների հիմնադրամի կողմից, Հովիկ Աբրահամյանը խորհրդակցություն անցկացրեց։ Վարչապետին ներկայացվեց համայնքների խոշորացման ծրագրի արդյունքները, վերհանվեցին նաև խնդիրներ։ Այցելության նպատակներից մեկը դա է լինել այդ Թումանյան համայնքում, որը խոշորացված է, եւ այնտեղ կա ծրագիր, որ իրականացնելու ենք, նպաստելու ենք կայացմանը այդ խոշորացման։ Եվ ընտրությունները ավարտել են փետրվար ամսին, արդեն նոր համայնքի ղեկավար կա ընտրված, եւ մոտ 300 միլիոն դրամի մենք աջակցություն ունենք, որը նպաստելու է կայացման խնդիրների լուծմանը։ Իդեպ Թումանյանի քաղաքապետարանում արդեն իսկ իրականացվել են անհրաժեշտ տեխնիկական աշխատանքներ համայնքին միացած բոլոր համայնքների բնակչությանը լավագույն սպասարկելու նպատակով։ Խորհրդակցության ընթացքում բարձրացվեց համայնքի դպրոցի վերանորոգման խնդիրը, եւ կառավարության ղեկավարը տեղում էլ խոստացավ 2017 թվականի պետական բյուջեի ծրագրերի թվում է այն լինելու։ Կվերացվեն նաեւ Թումանյանի մանկապարտեզում հրդեհի պատճառով առաջացած խնդիրները ըստ անհրաժեշտության մանկապարտեզում իրականացվեն շինարարական այլ աշխատանքներ։ Այս տարածաշրջանում մենք լուրջ ծրագրեր ենք նախապատրաստում իրականացնելու, քանի որ նաև տուրիստական առումով սա գայթակղիչ տարածք է, եւ մարզպետի կա նաև հանձնարարական, որպեսզի մշակի ծրագրեր ներկայացնի կառավարության քննարկմանը։ Եվ դա այս տարածաշրջանը մեծ ապագա ունի, եւ մենք նպաստելու ենք նաեւ այդ համաչափ տարածքային զարգացման ուղղությունները, որպեսզի կարողանան ենթակառուցվածքների խնդիրները լուծում տանք, եւ դա դառնա նաեւ գայթակղիչ տուրիստների համար։ Թեղուտի պղնձամոլիբդենային հանքավայրը հաջորդ կանգառներ ներկայացվեց շահագործող Վալեքս խմբի կողմից իրականացված ներդրումային ծրագրերի արդյունքները։ Առաջի եռամսակում 57% ուրեմն աճ ունի, եւ դա շատ ողջունելի է, եւ ես համոզված եմ, որ այդ աճը նաեւ մինչեւ տարվա վերջ կարտացոլվի, եւ 32.500 տոննա արդեն տվել է խտանույթ, պղինձի, եւ գումարային առումով մոտ 16 միլիարդ արտադրություն է տվել, եւ դա ողջունել է։ Ներկայումս ընկերությունն ունի շուրջ 1200 աշխատող, հիմնականում հարակից թեղուտ, շնող եւ լորու մարզի այլ համայնքներից։ 2016-ի մարտ ամսվա դրությամբ ընկերության աշխատողների միջին աշխատավարձը կազմել է 352000 դրամ։ 2015 թվականի ընթացքում ընկերության վճարացարկերի ընդհանուր գումարը կազմել է 2.5 միլիարդ դրամ։ Կառավարության ղեկավարը լրագրողների հետ զրույցում նշեց, որ ամեն ինչ արվելու է կառավարության կողմից մարզերի համաչափ տնտեսական զարգացման նպատակով։ Հանեդ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Թեպետ, Թումանյան, Թեղուտ։